Տիկինա Ալավերդյան, ընդդիմադիր հատվածը, ընդդիմադիր մարդիկ նորից խորհրդարանի բակում են, բայց հասարակությունը անընդհատ դժգոհում է, թե ընդդիմադիրները ինչքան հավաքվում են, Փաշինյանի իշխանությունը, այսպես ասած, նահանջ չի ապրում։ Հիմա այսօր ինչ մտորումներով եք ասում։ Շնորհակալություն։ Գիտեք, ի սկզբանե ձեզ ասեմ, անգամ այսքան ժողովուրդ ես անձամբ չի ակնկալում։ Ինչու՞։ Որևէտև կա այդ խորքային ապաթիա, որը որ այսպես ասած ուղղակի համակված է Հայաստանով մեկ, և այս ակցիան մի նպատակ ունի՝ ցույց տալ բոլորին, որ մենք մեռած չենք, չեմ էլ ասում քնած չենք, մեռած չենք։ Գիտեք, երբ որ ընդհանրապես որևէ ձայն չկա, տպավորությունը այնպիսին է, որ բոլորը համաձայն են տեղի ունեցածի հետ։ Մենք հստակեցնենք, որ այս ակցիան զուտ նրա համար է, որ մենք ասենք, կան այն մարդիկ, կան խավը, կան բազմությունը Հայաստանում, անպայման չի հաշվել այստեղ եղած մարդկանցում, որոնք համաձայն չեն այն քաղաքականության հետ, ուզում եք ազգակործան համարեք, ուզում եք անկարողության հետևանք համարեք, բայց համաձայն չենք այս քաղաքականության հետ։ Եվ ես կարծում եմ, որ լրությունը հանցագործություն է, և թող լինի թեկուզ համեստ, բայց մենք պետք է ամենօրյա մեր գործունեությամբ ցույց տանք, որ այս իշխանությունը չի արտահայտում ոչ ազգային շահերը, ոչ էլ ժողովրդի կարծիքը։ Ասում են, արտահայտում ենք այնքանով, որ արտահերտ ընտրություններին նորից մեզ վստահության քվե է տվել հայ հասարակությունը։ Գիտեք, ես ամաչում եմ իրենց տեղ այդ խոսքերի համար, որովհետև ես Հայաստանի քաղաքացի եմ, իրենք էլ են Հայաստանի քաղաքացի։ Ուրեմն բոլորս մենք գիտենք, թե ինչ տեխնոլոգիաներն են օգտագործվել, ընդ որում իմ հիշողության մեջ ուղղակի այսպես աշխույժ ձևով ես հիշում եմ 1995 թվականի անկեղտո տեխնոլոգիաների մուտքը, որոնք որ կրկնվել են ամբողջովին այն տեղերում, որտեղ որ իշխանությունը վախում է անգամ հավասար ձայներ հավաքելուց։ Նա ցանկացած միջոցով, կապ չունի օրինական, անօրինական, պետք է ձգտի նրան, որ ապացուցի դրսին, որ իրեն ընտրել են, ներսում ինքը ոչ մեկին չի ապացուցել, բոլորը, և նրանք, ովքեր ապրում են այդտեղ, և նրանք, ովքեր այդտեղ չեն ապրում, լավ հասկանում են, որ այս ընտրություններում, այսպես կոչված, չեն ընտրվել իշխանության ներկայացուցիչ։ Ալավերդյան, ես այսպես որ քայլում էի, տարածքում 1-2 ընդդիմադիր պատգամավոր եմ նկատել, մեր ընդդիմադիրներին, որ բավական թվով ներկայացված են խորհրդարանում, այսինքն ընդդիմադիր ակցիաները չեն հետաքրքրում, հավես չունեն, ինչպես եք նրանց վարկը բացատրում։ Տեսեք, բավականին բարդ հարց եք տալիս, շնորհակալություն հարցի համար։ Ես հիշեցնեմ, որ տարիների իրար վրա 2 տարուց ավել ընդդիմությունը փորձում էր, պարլամենտական ընդդիմությունը փորձում էր անել այնպիսի ակցիաներ, որոնք որ կարողանար, ինչպես ասեմ, մերժել այս օրվա իշխանություններին, և հնչեցին այնքան քննադատական խոսքեր այդ ընդդիմության հանդեպ, մասնավորապես ասում են, որ նրանց ակտիվությունը խանգարում է նոր ուժերի Երևան գալը։ Դե հիմա կներեք, մասամբ ես բացատրում եմ այդ պասիվությունը այդ ռանով, որ հիմա խնդրեմ, դաշտը բաց է, եկեք, այն նրանք, ովքեր քննադատել են, եկեք ու զբաղեցրեք, դա առաջինը։ Երկրորդը, այս շարժումը հստակ ունի անվանում այլընտրանքային հասարակական քաղաքական շարժում։ Ես կարծում եմ, պարլամենտական ընդդիմությունը սպասողական դիրք է գրավել, ես չեմ ողջունում դա, ես գտնում եմ, որ պարլամենտական ընդդիմադիր ուժերի պարտավորությունն է և պարտականությունն է ամենօրյա բոլոր ձևերի այս բողոքներում մասնակցելը, ոչ նախաձեռնողը լինել։ Եթե նախաձեռնողը չեն, իսեր Աստծո, շատ լավ է, որ կա այլ ընտրանքային, բայց ես կարծում եմ, որ իրենք սպասում են, թե սա ինչ պետք է դառնա, ես ինքս չեմ ողջունում այդպիսի կեցվածքը։ Դուք մարդիրավունքների նախկին պաշտպանն եք Հայաստանի, այո, առաջին պաշտպանն եք, այսօր խորհրդարանում ներկայացված էր թե ընդդիմության, թե իշխանության թեկնածուների հարցը, և քննարկվում էր Էդգար Ղազարյանի ընդդիմության թեկնածուի հարցը, վստահ եմ հետևել եք եթերով, թե ինչ էր կատարվում քննարկման այդ ժամանակ, ինչ որակում կամ գնահատական կտակ տեղի ունեցածի։ Ամոթալի է դա ուղղակի,
Գիտեք, ես չեմ գտնում ոչ իրավական գնահատական տալ, ոչ դա բարոյական դաշտում է եւ ես կարծում եմ իրենք անթակույց են տալիս իրենց պատկերը եւ ավելին, քանի որ ես կարծում եմ իրենք հասկանում են, որ մեկը դրա վերջը գալու է, նրանք արդեն անում են ամեն ինչ անթակույց։ Տվյալ դեպքում ահա այդ կեցվածքը, ահա այդ ձևը եւ վերջապես անօրինական է Անահիտ Մանասյանի առաջադրումը։ Ես կներեք, չեմ ճանաչում ցանկացած տիկնոջ, որ առաջադրում եմ, ես ցանկանում եմ հաջողություններ, բայց այդ առաջադրումը հակասում է թե սահմանադրությանը Հայաստանի Հանրապետության եւ թե սահմանադրական օրենքի մարդու իրավունքների պաշտպանի մասին։ Այն խոսքերը, որ այդ տանձը պետք է ճանաչված լինի, դրականորեն ընկալված լինի հասարակության կողմից հենց մարդու իրավունքների պաշտպանության դաշտում, կներեք, սա խրախուսանք չէ, սա պահանջ է, սա նորմ է։ Արդեն երկրորդ անգամ է, առաջինը տիկին Քրիստինե Գրիգորյանը, եւ դա հուշում է մեզ, որ այս իշխանությունները չեն առաջադրելու եւ որևէ մեկին, որը հնարավոր է զբաղվի իր գործնեությամբ, անկախ լինի օրենսդրական, լինի գործադիր իշխանությունից։ Դա ես ափսոսում, ես սրտանց կրկնում եմ։ Միացնում են այսինքն ինստիտուտը։ Չէ, գիտեք, այդ ինստիտուտը, ինչպես եւ օրինակի համար հանրային խորհուրդը, ինչպես օրինակ սահմանադրական դատարանը, ինչպես օրինակ դատարանները ընդհանրապես զրոյացնում են այն ամբողջ որակները, որով պետք է նրանք բնութագրվեն, լինել անկախ գործադիր եւ օրենսդիր իշխանությունից։ Եվ այս առումով միայն պետք է ափսոսալ, ես ինքս սրտի ցավով եմ նշում, որ փորձում են սկսած դեռ Արման Թաթոյանի քննադատությունից, փորձում են զրոյացնել այն ամբողջ նվաճումները, որը որ ունեցել է մարդու իրավունքների պաշտպանի հաստատությունը։ Ես պարծանքով էի ասում, որ բանակի հետ հավասար կայացած հաստատություններից մեկը Հայաստանում, դա մարդու իրավունքների պաշտպանի հաստատությունն է։ Այս փորձերը անշուշտ ամոթալի են, անշուշտ անցողիկ են։ Ես էլի հույսով եմ, որ մենք բոլորս հասկանում ենք, որ ով ում խափի այս փոքր երկրում, հնարավոր չի, արդեն ամեն ինչը բացահայտված է եւ ամեն ինչը արվում է այնպես, ինչպես որ կանային գնացող ուժերը իրենց վերջին օրերում։